Voci ciacată pândume te voci într-a cașarcă, voci el bazma chichiviar cuțiun, n-ai leves ce în care o gapa hovela în rajești arțiuncă. Ustiș hanuțiun nere măta diren lățone la ioi octinu chiahțe la arzena gruțiun nere. Patrast felof de ramaser un vera hăscman bart aș hatanchi, în dima din nere mi-a jamana cosumen het într-a can pai cari masin. Tectemberi iotin, lurci hântri arăci că cangren, negatiunem bazma hazaranoț ca cațnere dus că gani din zaine pașpanelu. Քարոզարշավի ավարտից օրեր առաջ չեկանցկացնի նախաձեռնության անդամ Արշակ Մուսախանյանն ամփոփում է իրենց մարզային այցերը Երևանյան հանրահավաքները։ Չեն հանդիպել գոնե 1 այո ասողի, բացառությամբ քարոզչությամբ զբաղվող հանրապետականների։ Քաղաքացին ընդհանրապես ցանկանում է բան, որպեսզի Սերժ Սարգսյանը հեռանա։ Հեռանա։ Ընդդիմադիր միշտ ճակատը Նոր Հայաստանը, պայքարը սկսելու է դեկտեմբերի 1-ից, փորձելով հանրահավաքներով տապալել քվեարկությունը։ Արդեն Երևան է ժամանել Ռաֆի Հովանիսյանը։ Ընդդիմադիր առաջնորդն այսօր իր գլխավորած ժառանգություն կուսակցության վարչության նիստն է վարելու։ Ինչ այդ հանդես է եկել տեսաուղերձով, դարձյալ իշխանապողության մասին հայտարարելով։ Այս կերպ իշխանությունը բռնազավթած վարչագարկը պետք է հեռանա։ Իր գեղձիկը այլևս երբեք պետք չէ փաթաթի ժողովրդի վզին։ Թեև Նոր Հայաստան շարժման օրակարգում հանրաքվեն չկա, ժառանգությունը հանձնաժողովներում իր ներկայացուցիչների միջոցով փորձելու է կանխել գեղձիկները։ Ռաֆի Հովանիսյանը համակիրներին բացատրում է, ինչու ոչ ասել։ Որով այո դեկտեմբեր 6-ին նշի այդ թղթիկի վրա, ինքը մեղսագից կլինի այս վիճակի շարունակման։ Իշխանական ճամբարից մատնացույց են անում ոչ ասողների սակավամարտ հավաքները։ Ցանկությունը պետք է համապատասխանեցնել հնարավորությունների հետ։ Իշխող հանրապետական խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը տպավորված է մարզային իր հանդիպումներով։ Ընտրողները գիտեն ինչու են կողմ քվեարկելու։ Նրա համար, որ պայքարում են նաև սրանով կոռուպցիայի դեմ, արատավոր երևույթների դեմ։ ԱՅՈ-ի արշավին է լծված նաև ընդամենը ամիսներ առաջ փոփոխությունները կտրականապես մերժող Բարգավաճ Հայաստանը։ Բացատրությունները լսելուց հետո բնականաբար մարդիկ հակվում են ԱՅՈ-ի։ Միայն թե և Հանրապետականի և Բարգավաճ Հայաստանի քարոզչական այցերը որպես կանոն առանց տեսախցիկների են ընթանում։ Եվ քրո և հնարավորությունները ավելի շատ են եւ մեծ ունենք։ Եվ եթե մենք փորձենք տեսախցիկների արժե խոսենք, այնուհետև մոնիտորինգ եք անելու եւ ասել եք, տեսեք, դուք ավելի շատ լուսաբանվեցիք, քան թե ոչի կողմնակիցները։ Փորձում ենք բալանսավորել, որպեսզի այդ ամենը չլինի, այսպես ասած, աշկ զառնու։